Այսօր մենք մեզ ասում ենք, որ ոչ, Հայաստանի Հանրապետության քաղաքացին կարա հանգիստ քնի, վստահ լինելով, որ վաղը արհավիրք տեղի չի ունենալու։ Բա դուք հանգիստ եք քնում, վստահ եք խոստացած խաղաղությանը։ Այսօր Ադրբեջանը շարունակում է սպառնալ։ Արցախի կորստից հետո ամբողջ Հայաստանն է վտանգի տակ։ Ադրբեջանական բանակը 60-րդ տեղն է զբաղեցնում աշխարհի բանակների վերջերս հրապարակված վարկանշային աղյուսակում, իսկ Հայաստանը ընդամենը 101-րդը։ Ադրբեջանական բանակը երկու անգամ ավելի հզոր է հայկականից։ Թուրքական բանակը 10 անգամ ուժեղ է։ Նրանք վերցրել են Արցախը։ Վաղը կվերցնեն Սյունիքը։ Բա հետո Գեղարքունիքը, իսկ հետո էլ ամբողջ Հայաստանը։ Դու դեռ խաղաղությա՞ն ես հավատում։ Դե ուրեմն պատրաստվիր Արևմտյան Ադրբեջանում ապրել։